Ինչ ա եղել որ։ Բարի օր, ցավը տանեմ։ Իհարկե ինձ հազար անգամ կներես, վերջի վերջո հորս հայ մարդ ես, բայց որ խնդրեմ կարաս ներկայանաս, որ սիտուացիան քեզ ճիշտ ներկայացնենք, էլի։ Այս խանութի տերն եմ ես։ Բա շուտ ասա, այ ցավը տանեմ։ Ուրեմն ստե մի հատ տաղանդավոր աղջիկ կա, որ հիմի չի կարող այս դաշնամուրը ձեռք բերի, բայց այն որ իրա տաղանդը այս դաշնամուրի գնից էլ թանկ ա։ Հասկացա։ Ահա, ասածս ինչ ա, ես մինչև էս աղջկան հանդիպելը, սկի ապագայի մասին չէի մտածում, չգիտեի ով եմ դառնալու, ով եմ լինելու, չէ ինչ մասնագիտությունով եմ զբաղվելու, սկի ես չգիտեի, որ սենց, ասենք, մեբել կա, որ կարող եմ նվագի։ Հիմա ոնց անենք, որ էս աղջիկը այնքան կա, որ կարես էլ իմ նմանի կյանքը փոխի։ Ունենա մի հատ դաշնամուր, որի վրա կարող միշտ պարապի, էլի, որ վաղը մյուս օր դառնա հանճարեղ դաշնամուրիստ։ Դաշնակահարուհի։ Դաշնակահարուհի, գիտեմ, Բետի ջան, որ վաղը մյուս օր դառնա հայտնի երաժիշտ, սաղս էլ հպարտանանք, էլի, որ մի հատ լավ բան արած ունենք իրա համար։ Պետք էր հասկացա։ Կներեք մեզ, մենք ավելի լավ է գնանք։ Ես էլ չեմ գա ու չեմ անհանգստացնի ձեզ։ Չէ, չէ, մի գնացեք, տեղեն ճիշտ է ասում։ Ես կարող եմ ուստեղ պարապեմ։ Ոչ, դու կարող ես տանը պարապես, քանի որ ես ուզում եմ դաշնամուր նվիրեմ քեզ։ Ինչ։ Շատ ճիշտ եզրահանգման եք եկել։ Ինչ։ Թող ընտրեն որն են ուզում, հասցեն վերցնենք, ուղարկենք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Խոստանում եմ իմ առաջին մենահամերգի ժամանակ ձեզ բեմի շնորհակալություն կհայտնեմ։ Հուսով եմ ներկա կլինեմ։ Մեր ֆորմեն առանց պագոնա, կորե պոտա իմ նարկոնա։